Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, յուրաքանչյուր կես ժամը մեկ ամենավերջին, ամենաթարմ, ամենահրատապ նորությունները դիտեք առաջին լրատվականի եթերում, մենք աշխատում ենք առավոտյան ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 10-ը, 12 ժամ ամենավերջին տեղեկատվություն, ինչպես նաև հարցազրույցներ, քննարկումներ եւ ուղիղ միացումներ։ Ներկայացնեմ այս ժամի վերահոսը։ Փետրվարի 22-ից 23-ը պաշտոնական այցով Հայաստանում է գտնվելու Լյուքսեմբուրգի մեծ դքսության արտգործնախարար Ժան Ասելբորնը։ Վաղը կկայանա Հայաստանի եւ Լյուքսեմբուրգի արտգործնախարարների հանդիպումը, որին կհետևի արտգործնախարարների համատեղ մամուլի ասուլիսը։ Այդպիսի շրջանակներում Լյուքսեմբուրգի նախարարը հանդիպումներ կունենա նաեւ Հայաստանի բարձրագույն ղեկավարության հետ։ Իսկ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը կարևոր ներդրում կունենա տարածաշրջանում կայունության եւ Ադրբեջանի հետ սահմանամերջ շրջաններում ապրող բնակչության անվտանգության ապահովման գործում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը այդ մասին ասել է Եվրամիության արտաքին գործողությունների ծառայության քաղաքացիական գործողությունների հրամանատար Ստեֆանո Տոմատի գլխավորած պատվիրակությանը։ Անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջանի անվտանգային ընդհանուր իրավիճակին եւ խաղաղություն հաստատելուն ուղված Հայաստանի եւ միջազգային ջանքերին։ Նշենք, որ Եվրամիությունը իր առաքելությունը 3 սկսել է եւ իր կենտրոնականն է բացել Եղեգնաձորում։ Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզե Բորելը Թվիտերյան գրառմամբ հայտնել է, թե դիտորդական առաքելությունը իր առաջին պարեկությունն է իրականացրել։ Այն կնպաստի մարդկանց անվտանգությանը, վստահություն կստեղծի եւ կաջակցի ԵՄ ջանքերին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացում, գրել է Բորելը։ Ինչպես արձագանքում այս ամենին Մոսկվան, Եվրամիության դիտորդների տեղակայումը, դրա վերաբերյալ հայտարարություններ է տարածել Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Մարիա Զախարովան։ Նա քաղաքացիական առաքելությունը դիտարկում է որպես Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու փորձ։ Ընդգծելով նոր առաքելության բացառապես քաղաքացիական բնույթը, Եվրամիության ներկայացուցիչները անազնիվ են։ Այն ծավալվում է Եվրամիության ընդհանուր անվտանգության եւ պաշտպանության քաղաքականության իմաստով։ Հետևաբար պետք է համապատասխանաբար վերաբերվել։ Ցավոք, սա առաջին անգամը չէ, որ արձանագրում ենք Եվրամիության եւ ամբողջ արևմուտքի ցանկությունը ցանկացած միջոցով ամրապնդվել մեր դաշնակից Հայաստանում։ Այդ փորձերում մենք տեսնում ենք բացառապես աշխարհակաղակական ենթատեքստ, նշել է Զախարովան։ Ռուսաստանի իշխանությունները, ինչպես տեսնում ենք, խորապես նեղվել են, որ այս նախաձեռնության վերաբերյալ Բաքվի հրապարակայնորեն արտահայտված բացասական գնահատականները Հայաստանի կողմից անտեսվել են։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը այսօր ընդունել է Եվրոպական խորհրդանի պատգամավորներ Սիլվի Գիյոմին եւ Ֆրանսուա Ալֆոնսին, նրանց են ներկայացրել իրավիճակը տարածաշրջանում։ Ազգային ժողովի փոխնախագահը բարձրաձայնել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի 120,000 հայ բնակչության առջև ծագած հումանիտար մարտահրավերները։ Հանդիպմանը անդրադարձ է եղել ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժմանը եւ հայ ռազմագերիների հետ կապված խնդիրներին։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Ռուբեն Ռուբինյանը կարևորել է տարածաշրջանում անվտանգություն եւ կայունություն հաստատելու ուղղությամբ միջազգային հանրության կողմից ներդրվող բոլոր ջանքերը։ Միավորված ազգերի կազմակերպության վարչականների կիրառման հարցերով աշխատանքային խումբը 2023 թվականի փետրվարի 20-ից 27-ը կիրականացնի իր առաջին այցը Հայաստան։ Աշխատանքային խումբը կայցելի մայրաքաղաք Երևան եւ Սյունիքի մարզ։ Փորձագետները կհանդիպեն կառավարության պաշտոնյաների, քաղաքացիական հասարակության եւ հասարակական կազմակերպությունների անդամների, տուժածների եւ նրանց ներկայացուցիչների հետ։ Լաչինի միջանցքի շրջափակումից մոտ 8 շաբաթ անց Լեռնային Ղարաբաղում բոլոր առաջնային նշանակության ապրանքների խիստ պակաս կա։ Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի մասնակիցներին ուղված տեսաուղերձում ասել է փոխարտգործնախարար Պարույր Հովանիսյանը։ Նրա խոսքով Հայաստանը հավատացած է, որ Եվրոպայի պարագայում անվտանգությունը չի կարող լինել համապարփակ առանց ժողովրդավարության եւ մարդու իրավունքների հարգման։ Մի աշխարհում, որտեղ ժողովրդավարությունը բախվում է բռնապետության կոշտ մրցակցությանը, շատ քիչ երկրներ են շարժվում ճիշտ ուղությամբ։ Հայաստանը այդ փոքրաթիվ երկրների ցանկում է, ասել է Հովանիսյանը։
Իսկ վաղը Երևանի ժամանակով ժամը 19:00-ին կհրապարակվի Ադրբեջանը ընդդեմ Հայաստանի արդարադատության միջազգային դատարան ներկայացված հայցով դատական ակտը։ Նշենք, որ նույն օրը նույն ժամին հրապարակվելու է նաև ընդդեմ Ադրբեջանի Հայաստանի հայցով որոշումը։ Որոշումների հրապարակմանը ներկա կլինի միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Միավորված ազգերի կազմակերպությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Անդրանիկ Հովանիսյանը Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ղեկավար Միրյանա Սպոլյարիչի հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Նա ընդգծել է Լեռնային Ղարաբաղում Կարմիր խաչի կարևոր դերը, անդրադարձել Լաչինի միջանցքում տիրող իրավիճակին 44-օրյա պատերազմում անհետ կորածների և ռազմագերիների խնդրին։ Ֆրանսիայի նախկին վարչապետ Էդուարդ Ֆիլիպի գլխավորած պատվիրակությունը 3 այցելել է Սյունիքի Մարս, հյուրերը նախ այցելել են Գորիսի Ֆրանս-Հայկական սրտանոթային կենտրոն, ապա զրույց են ունեցել Ռոբերտ Ղուկասյանի հետ։ Էդուարդ Ֆիլիպը ծանոթացել է անվտանգային մարտահրավերներին։ Նշենք, որ Արցախի հանրապետական բժշկական կենտրոնից 8 անձ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ 5 բուժառուներ, ովքեր պետական պատվերի շրջանակներում ուղեգրվել են Հայաստան բուժում ստանալու համար, ուղեկցողների հետ վերադարձել են Արցախ։ Բուժ հաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժ միավորումում 5 երեխա գտնվում են օրացնային և վերակենդանացման բաժանմունքներում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 7 բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Նշենք, որ մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստանը տեղափոխվել ընդհանուր 113 հիվանդ։ Պաշտպանության նախարարության նախկին շենքի բնակիչները, որոնք փետրվարի 16-ին շենք ապօրինի ներխուժելու պատճառաբանությամբ ոստիկանության կողմից վտարվել էին, կրկին գիշերել են շենքի մոտ։ Քաղաքացիները վրաններ են տեղադրել և տականում են վառարաններով, այս պայդրությամբ պետական գույքի կառավարման կոմիտեն 12 ընտանիքի ապահովել է կացարաններով։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերով մշտական հանձնաժողովը քննարկել է քրեական օրենսգրքում փոփոխությունների նախագիծը, որով առաջարկվում է պատիժ սահմանել բռնությամբ ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված կոչերի համար։ Նախագծով առաջարկվում է նման գործողությունների համար պատժել ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ Իսկ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը ձերբակալել է 3-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար գեներալ Գրիգորի Խաչատուրովին։ Հիշեցնենք, որ նա անցնում է Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի գործով։ Նախկին նախարարը օրեր առաջ զրկվեց պատգամավորական անձեռնմխելիությունից վատնումների, չարաշահումների մեղադրանքով, և ըստ գործի նյութերի Օհանյանը 4 միլիոն դրամով զորամասի տարածք է վաճառել Գրիգորի Խաչատուրովին, որը անմիջապես 18 միլիոն դրամով գրավ է դրել բանկում։ Խաչատուրովին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանին առնչվող քրեական գործը կապված է պաշտոնեական լիազորությունների չարաշահման ենթադրյալ դեպքի հետ։ Արցախի գլխավոր դատախազությունից ազատությանը հայտնել են, որ քնչական կոմիտեն քննում է Արցախի անվտանգության խորհրդի պատասխանատու պաշտոնյաների կողմից պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելու հանգամանքները, որոնք առաջացրել են խոշոր չափերի գույքային վնաս։ Նշենք, այժմ ոչ Բալասանյանը, ոչ էլ որևէ այլ անձ գործով մեղադրյալ չեն։ 2022 թվականին Ռուսաստանից ֆիզիկական անձանց փոխանցումները մերձավոր արտասահմանի մի շարք երկրներ ավելացել են, հասնելով մոտ 24 միլիարդ դոլարի։ Դա մոտ 2.5 անգամ ավելի է 2021 թվականի ցուցանիշի համեմատ։ Ավելացել են Հայաստան կատարված փոխանցումները։ 2021 թվականի համեմատ դրանք ավելացել են 4 անգամ և հասել 3.6 միլիարդ դոլարի։ Մինչ կներկայացնեմ տարածաշրջանային նորությունները, եվս մեկ անգամ հիշեցնեմ, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին և միանալ 100 հազարանոց մեր հետևորդների բանակին սոցիալական ցանցերում։ Եղեք տեղեկացված թե տանը, թե դրսում, թե աշխատանքի վայրում։
տարածաշրջանային լուրերը սկսենք Թուրքիայից, որտեղ 3 նորից երկրաշարժ է գրանցվել, ուշ երեկոյան Թուրքիա-Սիրիա սահմանին 6.3 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել, վնասելով շենքերը։ Թուրքիայի ժամանակակից պատմության մեջ ամենասարսափելի երկրաշարժից ընդամենը 2 շաբաթ անց։ Երկրաշարժը զգացվել է նաև Եգիպտոսում և Լիբանանում։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 8-9 բալ։ Նոր երկրաշարժի հետևանքով 4 մարդ զոհվել է Սիրիայում, 6-ը Թուրքիայում։ Երկու երկրներում վիրավորների թիվը անցել է 700-ը։ Հաթայում եւ այլ նահանգներում որոնողափրկարարական աշխատանքներ են իրականացվում։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուի փոխանցմամբ Հաթայ նահանգում փլուզվել են մի շարք շինություններ։ Իշխանությունը բնակչությանը հորդորել է հեռու մնալ նաև ծովի առափնյա շրջանից։ Իսկ հիվանդությունների կանխարգելման և վերահսկման Եվրոպական կենտրոնը վարակիչ հիվանդությունների, այդ թվում խոլերայի տարածման ռիսկեր է տեսնում Թուրքիայի և Սիրիայի երկրաշարժից տուժած շրջաններում։ Ըստ կենտրոնի, մաքուր սահմանափակ հասանելիությունը, անբավարար սանիտարական պայմանները, սննդամթերքի սառեցման և պատրաստման հնարավորությունների բացակայությունը կարող են հանգեցնել հիվանդությունների տարածմանը։ Սիրիայի հայաբնակ Քեսաբ քաղաքի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որը փետրվարի 6-ին տեղի ունեցած ավերիչ երկրաշարժից վնասվել էր, փետրվարի 20-ի երկրաշարժի հետևանքով կրկին վնասներ է կրել։ Այդ մասին հայտնում է Գանձասար պարբերականը։ Թուրքիայի հայկական հիմնադրամների միությունը երկրաշարժից հետո Թուրքիայի աղետների եւ արտակարգ իրավիճակների վարչությանն է փոխանցել 2.5 միլիոն լիրայի օգնություն, իսկ Պոլսո հայոց պատրիարքարանը հանգանակել եւ նվիրաբերել են 3 միլիոն լիրա։ Պոլսո հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը CNN Թուրքի հետ զրույցում հայտարարել է, թե երկրաշարժը կոտրել է ոչ միայն շենքեր, այլև մարդկանց սրտերի արկերը։ Իհարկե, մենք Թուրքիայի հայերը ուրախ ենք, որ քանդվել են Թուրքիայի եւ Հայաստանի միջև անտեսանելի պատերը։ Սրանք դրական զարգացումներ են, ասել է Սահակ Մաշալյանը։ Նշենք, որ 5.3 մագնիտուդով երկրաշարժը տեղի ունեցել նաեւ Իրանում։ Էպիկենտրոնը գտնվել է Բենդեր Աբաս քաղաքից 113 կիլոմետր հյուսիսարևմուտք, որտեղ ապրում է 352,000 մարդ։ Տուժածների եւ ավերածությունների մասին տեղեկություններ առայժմ չկան։ Իրանը պատրաստ է Թեհրանում Ռուսաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, Հայաստանի եւ Վրաստանի արտգործնախարարների 3+3 ձևաչափով հանդիպում կազմակերպել։ Այս մասին ասել է Իրանի արտգործնախարար Ամիր Աբդոլահյանը Ռուսաստանի փոխարտգործնախարար Ալեքսանդր Գրուշկոյի հետ հանդիպմանը։ Իսկ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Քերիմ Վելիևը եւ Վրաստանի պաշտպանության ուժերի հրամանատար գեներալ-մայոր Գյորգի Մատիաշվիլին Բաքվում հանդիպմանը քննարկել են Հարավային Կովկասում խաղաղության եւ անվտանգության ապահովման ռազմատեխնիկական ընդլայնման հարցեր, ինչպես նաեւ Բաքվի, Թբիլիսի եւ Անկարայի երկկողմ համագործակցությունը։ Կողմերը նաև մտքեր են փոխանակել Ադրբեջանի, Թուրքիայի եւ Վրաստանի միջև երկկողմ եւ երրակողմ համագործակցության զարգացման հեռանկարների շուրջ։ Քննարկել են համատեղ վարժանքների եւ աշխատանքային հանդիպումների ինտենսիվության բարձրացման հարցեր։ Այսքանն ենք նախատեսել այժմի համար։